Կարծեք ինչի՞ չեք վստահում։ Նման իշխանություններին վստահել չի կարելի, դավաճաններին, ազգի դավաճաններին չի կարելի վստահել։ Կործանարար դավաճան ազգի ղեկավար է։ Թուրքի կլում։ Մենք խաղաղություն ենք բերում, դավաճան Այսպես խաղաղություն չեն բերում։ Խաղաղությունը թղթի վրա գրելով չէ խաղաղությունը։ Ինչպես է այստեղ խաղաղությունը լինում։ Ինչ պիտի անեն, որ չեն անում։ Պիտի ամեն ինչ ազգի համար անեն, հայրենիքը, ոչ թե հայրենիքը վաճառելով, հայրենիքը արդեն Սյունիքն են վաճառում, իսկ այսօր արդեն մեր զինվորները ոչ մի բան չունեն, վրաններում են, առանց զենք, առանց ամեն ինչին սահման են պահում, ասում են ոչ մի փամփուշտ էլ պետք չի, տենց կանգնեք։ Այդ է մեր ղեկավարը։ Շնորհակալ եմ, դավաճանին էլ հեռացնել է պետք։